Աշխատանքային խորհրդակցությունը նվիրված է միջնաժամկետ ծախսային ծրագրի շրջանակում համայնքների սոցիալ-տնտեսական հարցերին։ Արայիկ Հարությունյանը նշել է, որ այդ ծրագրերի կյանքի կոչման նպատակով կառավարության կողմից նախատեսված են զգալի գումարներ, սակայն հաշվի առնելով կարիքների մեծ ծավալը, բարձրացված խնդիրները լուծում կստանան փուլ առ փուլ ըստ առաջնահերթության։ Սոցիալ-տնտեսականի հետ կարևոր մենք խնդիրներից մեկն ենք համարում բյուջետային ֆինանսավորման գործընթացները, մանավանդ որոշ գյուղերում, որոշ բնակավայրերում, համայնքներում ունենք խնդիրներ, և ընդհանուր առմամբ հասկանանք մեր անելիքները առաջիկայում, գուցակրենք և կարողանանք այն որպես պետական քաղաքականություն առաջիկայում մեր միջնաժամկետ ծախսային ծրագրերում որպես հիմք ընդունենք և ընդունելուց հետո իրականացնենք։ Շրջվարչակազմի ղեկավարները, շրջկենտրոնների պատասխանատուններն ու Ստեփանակերտի քաղաքապետը ներկայացրել են իրականացվող ծրագրերն ու առկա խնդիրները։ Օրակարգում միջհամայնքային և ներհամայնքային ճանապարհների բարեկարգման և ասֆալտապատման, խմելու և ոռոգման ջրի հիմնախնդրի լուծման, ինչպես նաև սանմաքրման, գիշերային լուսավորության և այլ ենթակառուցվածքների բարելավման հարցերն էին։ Առաջիկայում մենք զգալի ջանքեր ենք գործադրելու, որպեսզի շրջանների կարողությունների ծրագրի գումարները զգալիորեն ավելանան, սրանք հիմնականում է շրջանային շինական կազմակերպություններն են, որոնք զբաղվում են ավտոճանապարհների սպասարկման, պահպանությամբ, կոմունալ տարբեր ծառայություններ մատուցելով բնակությանը և այդպես, և իհարկե ուժեղացնենք նաև համայնքների կարողությունները շրջանից զատ։ Թե շրջանների և թե համայնքների կարողությունները մեծ չեն, ասում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարն ու ընդգծում, արդյունքում ձևավորվում է ցածր եկամտային բազա։ Ընթացիկ բյուջեում մենք սուբվենցիոն ծրագրեր ենք դրել առաջին անգամ, որոնք դեռ չենք հասցրել մեկնարկենք տարբեր խնդիրների պատճառով, դրամաշնորներ ենք առաջին անգամ դրել համայնքներին հստակ կոնկրետ դրամաշնորներ, և այս քաղաքականությունը կշարունակվի համայնքներին, հատկապես այն համայնքներին, որոնք եկամուտները լավ են հավաքում և վել են, խրախուսանքի որոշակի մեխանիզմներ կներդնենք։ Բռնազավթված շրջանների և քաղաքային համայնքների ղեկավարների հետ քննարկված հիմնական հարցերը վերաբերում էին տեղահանված բնակիչների համար բնակարանների կառուցման ընթացքին և կորցրած գույքի դիմաց տրվող ֆինանսական աջակցությանը։ Նախագահ Հարությունյանը հավաստիացրել է, որ ներկայացված հարցերը շարունակում են մնալ կառավարության առաջնահերթություններից, և իշխանությունների խնդիրն է օր առաջ իրականացնել նախանշված ծրագրերը։ Հանդիպման ընթացքում քննարկվել են նաև քաղպաշտպանությանը վերաբերող հարցեր։ Հանրապետության նախագահը տվել է մի շարք հանձնարարականներ։ Անի Ավանեսյան, Արտավազդ Գրիգորյան, Օրլա Ատվական։